Բարև ձեզ։ Մեր ազգի պատմության մեջ թատրոնը յուրահատուկ դեր ունի։ Հայ մարդը աշխարհի տարբեր անկյուններում համախմբման եւ ազգային ինքնության պահպանման համար եկեղեցու եւ դպրոցի հետ կառուցել է նաեւ թատրոն։ Փիլիսոփաներից մեկն ասում է, մարդիկ գալիս են թատրոն, որ կիսեն միևնույն երազանքը։ Այս պահին մեր տաղավարով սիրով հյուրընկալում եմ Վիկին Կարինեին, ով ապրում է թատրոնով, ժամանել է Արցախ, Նյու Յորքից, մշակութային հետաքրքիր ծրագրեր կյանքի կոչելու համար։ Բարև ձեզ, Վիկին Կարինե։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Շատ լավ, մի քիչ հուզված, որ ձեզ մոտ եմ, առաջին անգամ Արցախ TV-ում։ Պարտավոր է, ցնող է։ Վիկին Կարինե, երբանից եք որոշել գալ Արցախ եւ ինչու հենց Արցախ։ Լավ հարց եմ։ Ես ծրագիր ունեի գնալ Երևան ներկայացում անելու եւ բավականին արդեն նախապատրաստական աշխատանքները տարված էր, դերասանները որոշ չափով ընտրված եւ այլն։ Երբ որ Արցախյան պատերազմը տեղի ունեցավ եւ ունեցավ այն վախճանը, որը որ ուղակի հարվածեց համայն հայությանը, դրանց թվում նաեւ ինձ, գուցե մի քիչ ավելի, չգիտեմ։ Ես ինձ մոտ սկսվեց անքուն մղձավանջային գիշերներ։ Եվ այդ անքուն մղձավանջային գիշերներից մեկի ժամանակ ես միանգամից հասկացա, որ ես ինչ-որ մի բան պիտի անեմ, որովհետև գիտեք, նենց հեռվից հեռու դրամ ուղարկել կամ հավաքվել եկեղեցու սրահում զինվորիս անունով գաթա թխելու վաճառել կամ չգիտեմ ինչեր անել, ինձ չէր բավարարում։ Ու այդ մղձավանջային գիշերներից մեկի ժամանակ ես հանկարծ հասկացա, որ ես ուզում եմ գնալ Արցախ եւ փոխեցի ամբողջ ծրագիրս, փոխեցի այն, որ պիտի գնամ Երևանում ներկայացում անելու, որոշեցի, որ պիտի գնամ Արցախում ներկայացում անելու։ Սկսեցի երկար փնտրել, թե ինչ կարելի է բեմադրել, ու հասկացա, որ այսօրերին բեմադրել այսօրվա պատերազմի մասին ներկայացում, դա որքան էլ որ լավ բեմադրվեր, միևնույնն է, դա կլիներ այսօր, որ մարդկանց վերքը վիշտ այդքան թարմը, դու չես կարող դա վերկանալ ու բեմում խաղալ դրա մասին։ Բայց բեմադրել որևէ մի բան, որը կարծես թե ոչինչ չի եղել ու ինչ-որ մենք մի հատ նենց ընտանեկան դրամա ենք բեմադրում, էլի չէր լինի։ Եվ այդ փրտընտուկների ժամանակ հանկարծ միանգամից կարծես միտքս լուսավորվեց, մտածելով Նարինե Աբգարյանի մասին, վստահ եմ, որ մեր հեռուստադիտողները ճանաչում են, ինքը շատ հայտնի մանավանդ Ռուսաստանում եւ ոչ միայն Եվրոպայում, նույնիսկ Ամերիկայում բավականին հայտնի գրողը, իմիջիալոց ասեմ, որ ես վստահ եմ, որ ինքը մի օր Նոբելյան մրցանակ կստանա։ Միանգամից կենտրոնացա իր երկնքից երեք խնձոր ընկավ գործի վրա, նովելի վրա, որի մեջ ամեն ինչ կա, որի մեջ կա պատերազմ, որի մեջ կա երկրաշարժ, որի մեջ կա սով, որի մեջ կա զրկանքներ, եւ սարերի մեջ կորած մի գյուղի մասինը, ասենք Ղարաբաղի սարերի մեջ կամ Գորիսի, այսինքն սահմանագծի, կարևոր չի, երբ որ իրեն հետ ինտերվյու են արել եւ հարցրել են, թե կոնկրետ որ գյուղն է, ասել է ցանկացած Հայաստանի կամ Ղարաբաղի գյուղ կարող է լինել պրոտոտիպը հենց այդ գյուղի։ Մի խոսքով, ամեն ինչ կա, եւ գյուղը դատարկվել է, դա ընդհանրապես մնացել են 30 հոգի ծերեր, որոնք նստած լուր սպասում են իրենց վախճանին եւ գյուղի վախճանին, եւ հանկարծ այդ գյուղի մեջ կյանքա ծնվում։ Ինքը ամեն ինչը, ինքը հույսը, ինքը, այս գիտեք, երբեմն օրինակի համար հանդիպում ես մի մարդու, որը ծանր հիվանդական վշտի մեջ է, բայց ինքը քեզ ենքան ապրելու հույս ու կամքա տալիս, այս գործը, այս ստեղծագործությունը ճիշտ է դա։ Եվ ես շատ ուրախ եմ, որ այդ որոշումը կայացրի, բեմականացումը ես եմ արել, իմ մղձավանջ գիշերները փոխարկվեցին ստեղծագործական գիշերների մոտ 2 ամիս, եւ վերջը կապվեցի այստեղի թատրոնի հետ, թատրոնի տնօրենի եւ այստեղն է։ Այս հարցին դեռ կանդրադառնանք, առաջարկում եմ հետեւյալ հարցի շուրջ զրուցել հենց հիմա։ Ձեր ընտանիքի բոլոր անդամները արվեստի մարդիկ են, կարծիքները բախվում են այն հարցի շուրջ, որ մի ոլորտի ներկայացուցիչները ընտանիքում իրար հետ լեզու չեն գտնում, այդպես է։ Չէ, ես համաձայն չեմ ընդհակառակը։ Ասեմ, որ իմ ամուսինը Հանգուցյալ Վովա Քոչարյանը, որը Վաղամերիկ շատ երիտասարդ մահացավ 39 տարեկան, ինքը եւ դերասան էր, եւ նկարիչ էր, եւ բեմադրիչ էր։
Ես ավարտել եմ Վարդան Աճեմյանի կուրսը, դերասանական ֆակուլտետը, ռեժիսորական մասնագիտությունը թատրոնի եւ հեռուստատեսության ստացել եմ Նյու Յորքում, այնտեղ եմ հաճախել համալսարան եւ դասեր վերցրել։ Իսկ տղաս սովորել է Նյու Յորքում կինո ման եւ ասեմ, որ հիմա աշխատում է իր երրորդ մեծ գեղարվեստական ֆիլմի վրա, և դեռ որ ամերիկյան թեմաներ են եւ ամերիկյան արտիստների հետ են, բայց մի օր իհարկե անպայման կանդրադառնա նաեւ հայկական։ Ես իրեն ասում եմ, հայկական ֆիլմի հայկական թեմայի կանդրադառնաս այն ժամանակ, երբ որ արդեն շատ հայտնի ռեժիսոր կլինես։ Մինչև այդ հայկական թեմաները ինձ համար շատ սրբություն են։ Մենք արագ ասեմ, որ եւ ամուսնուս հետ մենք շատ համակարծիք, համախոհ էինք, ամեն ինչ իրար հետ կիսում ենք, իսկ տղայիս հետ ուղակի ամեն մի տարը ես գրում եմ, ինքը իրա հետ եմ կիսում, ինքը գրում է ինձ հետ կիսում, եւ ինքը ինձ բերեց Ղարաբաղ, ընդամենը 4 օրով եկավ, այս իր շատ զբաղված ժամանակը հատվածում ֆիլմը post-production-ի վրա, բայց բերեց ինձ, տեղավորեց ու հետ գնաց։ Այդիկին Կարինա, այժմ աշխատում եք Ստեփանակերտի Վահրամ Փափազյանի անվան պետական դրամատիկական թատրոնի աշխատակազմի հետ, դերասանների հետ։ Հետաքրքիր է, ինչ տպավորություններ ունեք։ Հրաշալի։ Նախ սկսեմ նրանից, որ շատ նվիրված եւ բանիմաց եւ հասկացող տնորեն ունեն Արմենը, իսկապես ինձ համար շատ հաճելի է իրեն հետ աշխատելը։ Իրեն ասում եմ, դու իմ երկրորդ տղաս ես։ Դերասանները հիմնականում ավակ սերունդի են, մի քանի երիտասարդներ էլ կան, շատ շատ շնորհալի են, շատ։ Մենք իրար հետ ցենց կես բառից հասկանում ենք, ես մեծ հաճույք եմ ստանում իրենց հետ աշխատելուց, պրոֆեսիոնալ են, այսինքն արեստավարժ են, հեշտ է իրենց հետ աշխատելը, իրենք սիրում են գործը, իրենք սիրում են պիեսը, որի շուրջ մենք աշխատում ենք, ինձ շատ գրկաբաց են ընդունել, ես ինձ թվում է, ես մնալու եմ Ղարաբաղում ընդմիշտ։ Իդեպ ասեմ, որ ինձ գրկաբաց բոլորն են ընդունել, եւ մեր նախարարությունը, մշակույթի, սպորտի եւ կրթության եւ տիկին նախարարը, բոլորը շատ։ Ես չգիտեմ, ինձ զգում եմ Արցախում, ինձ զգում եմ, ինչպես ասում են, մորս տանը։ Շատ լավ։ Իդեպ երբ է լինելու պրեմիերան։ Նախնական մենք մտածում ենք, որ օգոստոսի սկզբին, ծրագիրը հետևյալն է, ուզում ենք սկզբից խաղալ Ղարաբաղ, այստեղ Ստեփանակերտում, հետո ես միտք ունեմ, այսինքն միասին թատրոնի հետ միասին միտք ունենք տանել Հայաստան։ Գիտեք, երբ որ գալիս են Ղարաբաղ դրսից խմբեր, ես հասկանում եմ, դա Ղարաբաղի համար լավ է, մանավանդ այսօր Արցախի ժողովրդին պետք է այս արվեստով իրենց մի քիչ բանանել, ուժ տալ, բայց ուրիշ բան է, երբ որ Ղարաբաղի թատրոնն է գնում։ Ես միտք ունեմ Հայաստանում խաղալու, մենք ծրագիր ունենք Ռուսաստան, եւ իմ ավելի մեծ ծրագիրը, որ այս ներկայացումը գնա Եվրոպա, գնա Ամերիկա, ես ուզում եմ, որ ամենտեղ մենք գնանք ու ասենք, որ նայեք, սա Արցախն է, սա Արցախն է, ներկայացումը կթարգմանվի բնականաբար եւ ռուսերեն, եւ անգլերեն, եւ ֆրանսերեն, աշխարհում երբ որ գալիս են ներկայացումներ, իրանք բաներով են գրած, սայթայթլներով են ման լինում, խաղում, եւ ես այս տեսակ ծրագրեր ունեմ, ինչպես ասում են առաջ Աստված, տեսնենք։ Իսկ եթե գաղտնիք չեք պատմեք, ինչպես են անցնում փորձերը։ Փորձերը շատ լավ են, արդարացվել են։ Այո, այո, նույնիսկ ոնց են ասում, գերը արդարացվել են, այո, դերասանները, ինչպես որ արդեն ասեցի, բոլոր արհեստավարժ են, շատ նուրբ են, մանավանդ եւ երիտասարդները նույնպես, բայց տարիքովները, գիտեք, ամբողջ կյանքում բեմում են եղել, այո, հիմա իրենք այդ հրաշք թատրոնից զրկվել են, թատրոնի շենքից։ Եթե ինձ հիմա հարցնեք, ես ինչ երազանք ունեմ, ես կասեմ, որ Երանի մի օր ենքան հարստանամ, որ այս թատրոնի շենքը նորոգեմ։ Հաստատ, եթե տղայս ասում եմ, եթե ֆիլմիցդ շատ փող ստանաս, խնդրում եմ, այդ իմ երազանքն է, նորոգել այս թատրոնի շենքը, որովհետև ես տեսնում եմ Արցախի ապագան, ես գուցե հիմա մի քիչ վերամբարձ հնչի, բայց չի կարող Արցախը նորից չծնվել նենց ոնց որ եղել է։
Տիկին Կարինե, տեղեկացել եմ, որ ուզում եք նաև PSB մադրել հենց երիտասարդների հետ։ Ինչու հենց այդ ձևաչափն եք որոշել։ Շատ է տարքիր է, ով է ձեզ դա ասել, բայց իսկապես ես ունեմ այդպիսի միտք։ Ես իմիջայլոց մեծ հաճույքով այս բեմադրությունից հետո, եթե ինձ կոլեկտիվը ընդունի, կմնամ և նորից ուրիշ բեմադրություն կանեմ։ Երիտասարդների հետ ես իդեպ Նյու Յորքում բեմադրություն եմ արել կոմեդիա երիտասարդների հետ, որ թող անհամեստություն չլինի ասածը, շատ շռնդալից, այսինքն իսկապես շռնդալից կոմեդիա է նա, երբ որ ժողովուրդը շռնդալից ծիծաղում է։ Ու իհարկե ես շատ կուզենամ մնալ, ես ձմռանը կգնամ Նյու Յորք, երևի 1-2 կամ 3 ամսով չեմ կարող ասել, և հետո շատ կուզենամ նորից գալ և մեկ ուրիշ բեմադրությամբ, բայց դա, չգիտեմ, այս մեկը թող լինի, եթե ինձ սիրեն, եթե սիրում են, բայց եթե ամեն ինչ շատ բարեհաջող լինի, ես անպայման իհարկե հաճույքով կգամ, և մի քանի տարի կապրեմ Ղարաբաղում։ Գիտեք, գուցե նրանից է, որ ես ապրում եմ Նյու Յորքում, մեծ սենց քաղաքում, թեև ես ուր որ գնում եմ, ես իմ փոքր մանը ստեղծում եմ, հիմա ապրում եմ մի շենքում, որը 50 հարկանի շենքա, բայց ունեմ իմ շրջապատը, իմ ամերիկացի, չինացի և այլն ընկերուհիները, որովհետև ես ուր գնում եմ, շատ արագ մտերմանում եմ մարդկանց հետ, բայց Ղարաբա այստեղ Ստեփանակերտում ես ինձ զգում եմ կարծես իմ տանը։ Ես հենց առաջին օրը եկել եմ, հարևանների հետ ծանոթացել եմ, բոլորին ասել եմ, գալիս եմ, որ տուն եմ գալիս, նստում եմ դրսում, բակում, մի քիչ իրենց հետ զրուցում եմ, այսինքն բոլորին ճանաչում եմ, փողոցով գնալուց բոլորին բարևում եմ, սկսած խանութից, վերջացրած, ես հաճույքով այստեղ կապրեմ։ Մենք էլ սիրով ընդունենք ձեզ, արդեն ընդունենք, շատ շնորհակալ եմ դրա համար։ Տիկին Կարինե, Նյու Յորքում ներկայացում եք հեռուստանախագիծ, որի շրջանակում անդրադարձել եք Արցախյան վերջին պատերազմին և դրա շուրջ տեղ ունեցող իրադարձություններին, այ հետաքրքիր է, որքանով է Նյու Յորքի հեռուստադիտողը ապրում Արցախի խնդիրներով։ Ես ձեզ ասեմ, Նյու Յորքի հեռուստադիտողը, հայ հեռուստադիտողը բնականաբար գիշերցեր է ապրել Արցախի խնդիրներով, բայց ոչ միայն հայ, ինչպես ասեցի, իմ շենքում, իմ հարևանները, բոլորը իրար փոխանցում էին, ես հիմնականում աշխատում էի, ես չէի կարողանում Արցախյան իմ հաղորդումներս, ես ընդհանրապես իմ անձնական հաղորդումներն եմ պատրաստում, բայց վերցնում էի պատրաստի հաղորդումներ և աշխատում էի տարածել, որպեսի տեսնեն, և փարքաստով, որ որևէ մի հեռուստա ընկերություն ինձ հետ որևէ ձևով բանչարեց, որ ինչի ես, որ անշուշտ ես գրում էի, որ ում հաղորդումն է և կրեդիտներ ամբողջ գրում էի, տալիս էի իրենց, մեր իմ ամերիկացի ընկերուհիները, իմ ամերիկացի բարեկամները, տղայիս ընկերուհին, որի հետ ապրումը, բոլորը բան է, իդեպ ես արդեն մի քանի հաղորդում ես տեղից արել եմ, Քայլարշավը ապրիլ 24-ի ջահերով երթը, հետո բարեգործականի ծրագրերի մասին և այլն, և տղայիս հետ, որ խոսում եմ, ասում են Նաթալին, որ իրա ընկերուհինը, ասում են Նաթալին իրա բոլոր ընկերուհիների հետ, ասում է ուղարկումը և շատ կարճ գրումը, թե ինչի մասին են խոսում։ Այնպես որ Արցախյան թեման բնականաբար ամբողջ հայության հուզում, բոլորը դրանով ապրում են, ամեն մեկը իր կարծիքը ունի։ Ինչն եք ամենից շատը կարևորում այդ հաղորդումներում, առանց որի հաջողության հասնել չեք կարող։ Իմ հեռուստահաղորդումները հիմնականում միշտ եղել են, որ նոր սկսել եմ 25 տարի առաջ, այս ժամանակ շատ քիչ էր ինֆորմացիան Հայաստանից, տեղեկատվությունը Հայաստանից քիչ էր, և ես աշխատում էի, որքան հնարավոր է Հայաստանը ծանոթացնել Սփյուռքին, հետո այնպես ստացվեց, որ Սփյուռքը ճանաչեց Հայաստանին, բայց Հայաստանը Սփյուռքին չէր ճանաչում, ընդհանրապես չէ, և ես փոխեցի իմ ֆորմատը, ինչպես ասում են, հաղորդումս դարձրեցի Սփյուռքի ձայն, և սկսեցի մեր Սփյուռքում կատարվող ամբողջ իրադարձությունները, հետաքրքիր մարդկանց հետ հարցազրույցներ և այլն, որովհետև Սփյուռքը մեծ կառույց է, Սփյուռքը ունի բազմաթիվ
մաներ ընկեր միություններ եւ այլն եւ այլն եւ այլն եւ ես սկսեցի բոլորի մասին հաղորդումներով անհատների մասին օրինակի համար ասենք Nearest Foundation միջին արևելքի բան հիմնադրամ որը սփյուռքի հայաստանի ժողովուրդը չգիտի որը դարի սկզբին 20-րդ դարի սկզբին Չապլինի պստիկը ֆիլմի հերոսը այդ երեխան շրջել է ամբողջ Ամերիկայով եւ դրամահավաք արել հայ որբերի համար։ Օրինակ Գյումրիի բացված այդ որբանոցը, որ գրում է ասում է thank you Ամերիկա, դա Nearest Foundation-ի բացած բանն է։ Այսինքն, այսպես ես կարող եմ խոսել ու խոսել խոսել Սփյուռքի։ Եվ իմ հաղորդումները սկսեցին կենտրոնանալ դրա վրա։ Վերջի շրջանում անշուշտ այս արանքներում ես քարոզիա պատերազմներ կամ Հայաստանում կատարված բաներ իրադարձություններ եւ այս ինչ որ հիմա եղավ անշուշտ այդ բոլորը դնում եմ իմ հաղորդումների մեջ որտեվ դա է մեր կյանքը այսօր բայց հիմնականում բանա գալով ձեր հարցին թե ինչն է գրավականը երբ որ դու անկեղծ ես երբ որ դու ասում ես այն ինչ որ իրականում կա չես կեղծում եւ ձև չես անում որ ես ինչ որ մի բան եմ անում Երբ որ անում ես, գիտեք, աշխատանքը սևագործ բանվորությունն է։ Դու պիտի իսկապես ոչ թե հնարավոր չի, եթե ես սա անում եմ, ուրեմն ես սա անում եմ մինչև վերջ, եթե ես պիտի ձև անեմ, որ իբր թե սա անում եմ, ոչ մեկը հիմար չի, բոլորը տեսնում են, որ դու ձև ես անում։ Գիշերները չքնել, մինչև առավոտ նստել աշխատել, ժամանակին հասցնել, ես ամեն ինչ անում եմ, ես կարող եմ նկարահանել, ես կարող եմ մոնտաժ անել, ես կարող եմ ամեն ինչ կարող եմ անել։ Տիկին կարի։ Սրանում է։ Ձեր գործողումները ուզում եմ վստահ լինել, որ հաճախակի են լինելու Արցախ։ Ես ասում եմ, ես ապրելու եմ Արցախում, դուք ինձ գործողման եք ուղարկում։ Ես անշուշտ։ Անշուշտ։ Ես ինձ թվում է, ես գտել եմ տղայիս հետ, որ խոսում եմ ամեն օր բնականաբար։ Հեռախոսով ասում եմ «Մամ, Արցախցի ես»։ Ասում եմ «Այո», եւ ես դրանում շատ հպարտ եմ։ Շատ լավ։ Համենայն դեպս առաջ Աստված հիմա ամբողջ իմ ուշադրությունը կենտրոնացումը նվիրումը այս ներկայացման վրա է եւ ուզում եմ մեր ժողովրդին ասել, որ օգոստոսի սկզբին ուշադիր եղեք։ Ինչպես ասում են, ձեր այդ մեծություն հանդիսատես սպասում ենք ձեզ։ Հուսով եմ որ դեռ կհանդիպենք մեր ջերմ տաղավարում եւ կզրուցենք նոր նախագծերի շուրջ։ Շնորհակալ եմ ձեզ հարցազրույցի համար եւ հաջողություն եմ ասում։ Ես եմ շնորհակալ։ Այսպիսին էր այսօրվա հարցազրույցը։ Կհանդիպենք։